Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, եթերում լրացուցի ժամանակի հոբելյանական 100-րդ թողարկումն է։ Բարի երեկո, 2 տարի առաջ աշխարհի 2010 թվականի առաջնությունից, հենց անմիջապես մեկնարկից առաջ առաջին անգամ լրացուցի ժամանակ հաղորդումը եթեր հեռարձակվեց եւ այսօր մեր 100-րդ հաղորդումն է։ Մենք ուրախ ենք, որ մեր հաղորդաշարի սկիզբը եւ շարունակությունը համընկավ Հայաստանի ազգային հավաքականի վերելքի հետ։ Ինչպես եւ խոստացել էինք, այսօր մեր հյուրն է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ պարոն Ռուբեն Հայրապետյանը։ Բարև ձեզ, պարոն Հայրապետյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, եւ այսպես 2 խաղ Հայաստանի ազգային հավաքական առաջիկա օրերին կխաղա։ Մայիսի 31-ին հանդիպելու ենք Հունաստանի հետ Ավստրիայում եւ հունիսի 5-ին Երևանում Ղազախստանի հավաքականների հետ։ Եվ բնականաբար առաջին հարցը, որ հետաքրքրում է մեզ բոլորիս, որպես ֆեդերացիայի նախագահ, ի՞նչ խնդիրներ եք դրել հավաքականի առաջ, մասնավորապես այս 2 խաղերում եւ ընդհանրապես արդեն հետագա ամբողջ ընթացքում Եվրոպայի առաջնության։ Ճիշտ ասած, դեռ հավաքականը չի հավաքվել, վաղվանից են հավաքվելու ազգային հավաքականի ակադեմիական բազայում, եւ վաղը հենց ժամը 7-ին արդեն նշանակված է ժամը, որ ես պետք է խոսեմ հավաքականի հետ եւ խնդիրներ առաջադրեմ։ Բնականաբար ես միշտ էլ խնդիրները մաքսիմալիստ եմ դնում, եմ, որ հաղթանակ ու առաջի տեղ, բնականաբար դա, բայց ավելի բանրամասը խնդիրները վաղը ես կներկայացնեմ հավաքականին։ Մեծ հաշվով իրոք այդպես է, դուք միշտ խնդիր եք դնում հավաքականի առաջ նվաճել ուղեգիր։ Իսկ որքանով է այս անգամ այդ նվաճում, ուղեգրի նվաճումը հիմնավորված մեր հավաքականի խաղամակարդակով, ֆուտբոլիստների ընտրությամբ։ Բոլորս էլ տեսնում ենք արդեն, որ մեր ազգային հավաքականը ունի այդ հիմքերը, որպեսզի մենք բոլորս պատածենք, որ մեր ազգային հավաքականը պետք է նվաճի ուղեգիր։ Ես եթե ապա ոչ այս հավաքականին, ես էլ չեմ պատկերացնում, թե այլ որ հավաքականի առաջ պետք է նման խնդիր դնենք։ Իհարկե պոտենցիալը ունենք, իհարկե կան դժվարություններ, բայց մեր այս հավաքականը, այս տղաները, ես բազմաթիվ անգամ նշել եմ, նրանք ունակ են եւ ի վիճակի են իրենց մարտական, իրենց հոգեով, իրենց հոգեբանությամբ, իրենց հաղթանակի հոգեբանությամբ իրենք ի վիճակի են այդ խնդիրը լուծել։ Ուղղակի մի քիչ պետք է բախտերս բերի եւ մեզից էլի չկախված որպես ֆուտբոլի ֆեդերացիա եւ ես որպես ֆեդերացիայի նախագահ ամեն ինչ պետք է անենք, որ մտնեն։ Իրոք այս հավաքականը այդ ներուժը ունի։ Իդեպ կազմի մասին Վարդան Մինասյանը արդեն հրապարակել է 20 ֆուտբոլիստների ցուցակը, ֆուտբոլիստներ, որոնք կպատրաստվեն Հունաստանի եւ Ղազախստանի հավաքականների հետ հանդիպումներին։ Հիմա մենք ցույց կտանք ձեզ այդ կազմերը եւ թվարկեմ դարպասապաններ Ռոման Բերեզովսկի եւ Գևոր Կասպարով, պաշտպաններ Սարգիս Հովսեփյան, Ռոբերտ Արզումանյան, Լևոն Հայրապետյան, Հրայր Մկոյան, Վալերի Ալեքսանյան, Արտակ Եդիգարյան եւ Վարազդատ Հարոյան։ Կիսապաշտպաններ Կարլեն Մկրտչյան, Արթուր Եդիգարյան, Հենրիխ Մխիթարյան, Գևորգ Ղազարյան, Դավիթ Մանոյան, Զավեն Բադոյան, Արթուր Յոսպաշյան, Կամո Հովանիսյան եւ հարցակողներ Արթուր Սարգիսով, Մարկոս Պիցելի եւ Յուրա Մովսիսյան։ Այս ֆուտբոլիստերն են հրավիրված Վարդան Մինասյանի կողմից եւ նրանք վաղը արդեն կսկսեն ուսումնամարզական հավաքը Ավանի ֆուտբոլի ակադեմիայում։ Տեղեկացնենք, որ անցյալ հաղորդման ժամանակ, երբ մենք մեր հեռուստատողներին տեղյակ պահեցինք, ով է լինելու մեր հաղորդման հյուրը եւ խնդրեցինք հարցեր ուղարկել, ի տարբերություն նախորդ հաղորդումների, երբ դուք մեզ հյուր եք, ուղղակի հսկայական քանակի մենք հարցեր ենք ստացել եւ բնականաբար այդքան հարց մենք չէին կարող ձեզ տալ, ուղղակի մենք տեղյակ պահեմ, որ մենք խմբավորել ենք այդ հարցերը, հարցերի մի մեծ խումբ կա հիմնա պայմանավորված է տարբեր ֆուտբոլիստերին հավաքական հրավիրելու կամ չհրավիրելու համար։ Եվ ես ուզում եմ ուղղակի այստեղ մի քիչ պարզություն մտցնել։ Պարոն Հայրապետյան, որքանով եք ազդում դուք հավաքականի կազմում ֆուտբոլիստներ ընտրվելու, ֆուտբոլիստներ հրավիրելու վրա։ Որտեղ բոլորին թվում է, թե դուք եք հիմնական անգամ որ վերջում այդ ցուցակը փոր հավաքականի մարզիչը ներկայացնում, իմ ստորագրությունն է դրվում տակը, իրականում ես կազմը մինչև ես չեմ հաստատում, չի հրապարակվում, բայց հավաքականի բոլոր ֆուտբոլիստերին հրավիրում է հավաքականի մարզիչը, ինքն է որոշում, թե ով պետք է խաղա եւ ով պետք է չխաղա եւ պետք է ում հրավիրել փորձաշրջան կամ ում չհրավիրել։ Եվ ես կուզեի օգտվելով առիթից բոլոր մեր երկրպագուներին ասել, հաստատ իրանք մեզանից շատ լավ չեն հասկանում, ոչ էլ շատ լավ են պատկերացնում ֆուտբոլը,
Եվ ոչ մեկն էլ իր վատը չի ուզում, հաստատ Վարդան Մինասյանը ամենաշատն է ուզում, որ ինքը հաղթող մարզիչ լինի եւ իր թիմը միշտ հաղթի հաջողություն ունենա։ Եվ առասարակ շատ տհաճ ու տգեղավ այդ Facebook-յան իմ էջում անընդհատ գրում են այս ֆուտբոլիստին, այն ֆուտբոլիստին, ինչ որ անուններ են հորինում, գտնում, նույնիսկ նաշճանեն, որ վիրավորական ազգային հավաքականի համար։ Ինչո՞ւ ինչ որ սիրողական մի ակումբ հանդես եկող ֆուտբոլիստ լսում են հայա, ու մտածում ինչի չեն հրավիրում, կամ ինչի նա մեն հավաքականում չի։ Դա արդեն վիրավորական մեր ազգային հավաքականի ու այդ տղաների ումը որ հրավիրել ենք։ Իհարկե ես շատ կուզենայի, որ այս 20 հոգու նման ունենայինք 60, 80, ես էլ 4 հատ հավաքական կստեղծեի, կդենայինք որն է ուժեղ մեջտերից 4 հատ տարբեր մարզիչներով։ Ես խնդրում եմ բոլորը, թող հանգիստ իրենց տեղերը մնան, մենք անում ենք մաքսիմում ամեն ինչ, մեր մարզիչը հաստատ ինքը ընդգրկում է լավագույններին։ Ես հավատացնում եմ եւ իրոք ես այն մարդը չեմ, որ թույլ կտամ, որ մեր մարզիչը, որը ֆուտբոլիստի, որը լավն է ու չհրավիրի ազգային հավաքական։ Ես համաձայն եմ ձեր ասացի հետ, կավելացնեմ, որ մի առիթով 70-ական թվականների Բրազիլիայի լավագույն մասնագետներից մեկը, Ժոա Սալդանյան, հայտարարեց, որ Բրազիլիայում կա 60 միլիոն մարդ այն ժամանակների համար, 60 միլիոնն էլ ունի իր հավաքականի տարբերակը, բայց ինքն է մարզիչը եւ ինքն է որոշելու, թե ով կհրավիրվեն հավաքական։ Վարդան Մինասյանը այսօր խոսեց այդ մասին, եւ հաջորդը, որ ուզում եմ ասել, եթե դուք առաջարկում եք որևէ ֆուտբոլիստ, պիտի ասեք, թե ձեր առաջարկած ֆուտբոլիստը հավաքական հրավիրված որ ֆուտբոլիստից է լավ։ Եթե դուք ասում եք այսինչ հարցագողին, պիտի ասեք, այդ հարցագողը ավելի լավ ֆուտբոլիստ է, քան Յուրա Մովսեսյանը կամ Արտուր Սարգսյանը, կարող է նրանց են մրցակցել։ Ընդամենը 20 հոգի կարող են հրավիրել, եւ իրոք ոչ մի մարզիչ իր դեմ չի աշխատում եւ նա հրավիրում է լավագույններին։ Հաջորդ հարցը ձեր էլի Facebook-յան էջի հետ կապված, դուք շատ հաճախ տարբեր ֆուտբոլիստների մասին հայտարարություններ եք անում, շատ հաճախ կտրուկ։ Չեք կարծում, որ ձեր հայտարարությունները կարող են ազդել մարզիչի ընտրության վրա։ Ուրեմն, թող ոչ մեկ այդքան միամիտ չլինի, որ Ռուբեն Հայրապետյանը ինքը ինձ ուղղակի պատական փողոցից վերցնում է որևէ բաներ ու հայտարարություններ անում։ Ցանկացած ֆուտբոլի հետ եւ ֆուտբոլիստի հետ կապված, ես մարզիչի հետ քննարկում եմ։ Եթե մարզիչը ունի այլ կարծիք, ես երբևիցե իմ կարծիքը չեմ ասում։ Ես իմ կարծիքը ասում եմ իրեն, հրապարակորեն ոչ։ Եթե որ իմ մարզիչի կարծիքները համընկնում է, ես նաեւ իմ կարծիքը ասում։ Ոնց որ ոչ մեկը թող այդքան միամիտ չլինի, որ ես կարող ապատայի մեր մարզիչի կամքին հակառակ ինչ որ ֆուտբոլիստերի հրավիրել տամ կամ ոչ, դες բան չկա։ Ես կարող եմ այո վրընդել։ Այո, կարգականոն խախտող ֆուտբոլիստի ընդհանուր կարգապահության մեջ չմտնող նույնիսկ մարզիչի էլ։ Բայց այո, որ ես հայտարարություն եմ անում, իհարկե բնականաբար պարզը խոսքում եմ վերաբերվում, ինչին է վերաբերվում, գիտեք ինչ ժողովուրդ լավը, Գրիգոր Մելիքսեցյանը մեծացել է իմ աչքի առաջ, իր ունակությունները, ես մարզիչի պրովոկացիայի տակ ընկա, որ թույլ տվեցի Կիպրոս հրավիրեցին նրան։ Ու մարզիչը մի անգամ եւս համոզեց, որ ինքը այդ հարցում սխալվել է։ Ինքներդ անցակ դարպասապաների թեմայի, շատ մեծ է քանակը դարպասապահների։ Պարոն Հարապետյան, որոշում ընդունեցիք տեղացի դարպասապահներով խաղալ։ Բնականաբար բոլորս հասկանում ենք, որ դա շատ արագ չպիտի ռեակցիա տալ։ Ինչ եք կարծում, ճիշտ ճանապարհ ենք ընտրել։ Իհարկե։ Լավագույն ճանապարհն ենք մենք, որը բռնի այդ հարցում։ Մենք շուտով, ես կարծում եմ 2-3 տարվա մեջ կտեսնենք մենք կունենանք իրար կոնկուրենտ բավականին ուժեղ դարպասապահներ։ Այ հիմա արդեն երևում են այդ դարպասապահները, ուղղակի նրանց ժամանակա պետք։ Միջև նրանց հասունանալը արդեն Ռոման Բերեզովսկին կխաղա, կշարունակի։ Իհարկե, Ռոման Բերեզովսկին եւս 10 տարի պետք է պատրաստվում խաղա։ Չեք պատրաստվում հավաք հարցերից մեր ընթերցողներից մեկի այսպիսին էր, որ դուք բազմաթիվ մասնագետներ եք բարձրակարգ հրավիրում, այդ թվում նաեւ ֆիսպատրաստության գծով Ֆերենենին, այդ հոլանդացի մասնագետին, չեք պատրաստվում դարպասապահների գծով մարզիչ հրավիրել, որպեսզի մեր դարպասապահները։ Եթե չեմ սխալվում, 2-3 ամիսեր ես հարցազրույցը թե մամուլի ասելուց եմ, որ մենք արդեն բանակցում ենք եւ Գերմանիայում եւ Ռուսաստանում, մի անգամից 2 մարզիչներ պետքա բերենք, մեկը գերմանական դպրոցից, մյուսը ռուսական, եւ
տարբեր դպրոցներում իրենք պետք է աշխատեն։ Իհարկե դա ակումբներում պիտի աշխատեն։ Ուրեմն մի մարզիչ են մենք հավիրում ենք մեր ֆուտբոլի ազգային ակադեմիա, մյուսին Փյունիկի դպրոց հավիրենք, եւ դա ոչ թե օդու ջրի նման անհրաժեշտ մեր երկրին այսօր մարզիչը։ Մեր բոլոր դժբախտությունները դարպասապա չունենալու այս դարպասապաների մարզիչ մենք չունենք։ Երբ որ կունենանք դարպասապաների մեկ նորմալ մարզիչ, մենք իհարկե կունենանք նաև դարպասապաներ։ Այսօր ամենաշատ տրվող հարցն է, թերևս դարպասապաների հարցը անընդհատ քննարկվում է։ Բնականաբար մեր ֆուտբոլասերները բոլորն լավ հասկանում են, որ այսօր մեր ազգային հավաքականի խնդիրը իրոք երկրորդ դարպասապան է, առասելակ երբ որ ինձ ասում են հավաքականը դարպասապան, ես նեղանում ու վիրավորվում եմ, մենք ունենք փայլուն դարպասապան։ Խոսքը իհարկե երկրորդ դարպասապան։ Հա, երկրորդին նշենք միշտ էլի, երկրորդ դարպասապան, երրորդ դարպասապան ունենալը այո շատ մեծ խնդիր է։ Եթե մենք ցանկացած ուղակի վրա ունենք 3-4 ֆուտբոլիստ, ցանկացած ուղակի վրա, ապա մենք դարպասապայի ուղակի վրա ունենք ընդամենը մի Բերեզովսկի, տեսեք, հիմա Բերեզովսկին Մալտայի հետ խաղը բաց է թողում, Կասպարովը ինչքանով կարա հանդես գա, Աստվածտա վստահություն ձեռք բերի ու կարողանա հանդես գա, բայց ես ինքս վախունեմ, երբ որ Բերեզովսկուն դարպասում չեմ տեսնում։ Հաջորդ հարցը կապված Ղազախստանի խաղի հետ, բավականին հետաքրքիր է, շրջանից էր մեզ հարց ուղարկել, փաստորեն տոմսերի գները նույնն են ինչ-որ պաշտոնական խաղերի ընթացքում, հարցը այսպիսին է, հնարավոր չէ ընկերական խաղերին գների մի փոքր ավելի մեղմ լինել, ավելի էժան լինել։ Ընդհանրապես ամեն ինչ է հնարավոր, բայց ինչի համար, երբ որ նույն ազգային հավաքականը խաղում կա, ինչի համար պետք է փոխվի տոմսերի գները օֆիցիալի եւ ընկերական խաղերի։ Նույն հավաքականն աղում եւ նույն թիմն է, եւ ես գտնում եմ, որ տոմսերի գները շատ ցածր են, նույնիսկ պահանջվողից ցածր, իզուր տեղը պետք չի բողոքել, թող այդ նույն երկրպագուն չբողոքի, որտեղ շատ մատչելի գինը, տոմսերի գինը։ Երկրպագուների մեծ բանակ ստիպում էր, որպեսզի տոմսերը ավելի շուտ վաճառքի անեն Ղազախստանի հետ խաղի համար։ Մոտարապես այսօր վարով ինչքան տոմս վաճառվում է։ Ինչքան է վաճառվել։ Առհասարակ այդ Facebook-ը ունի շատ վատ, ինչ որ ես ինչքան որ գնում եմ, հասկանում եմ, որ Facebook-ն այդ edge-ը շատ վատ դա ու անընդհատ պրովոկացիա անում ու ինձ սխալ բաներ է տանում։ Իհարկե դիմել էին, ինձ թվում էր, թե մեծ մասը է, եւ ես ամիս 10 օր առաջ տոմսերը տպեցի, բանից պարզվում է 1-2 երկրպագուի ցանկությունն ենք կատարում։ Սա ինձ հետո ոչ մի այդ նման Գյումրիում ինչի չի վաճառվում, Կիրովականում ինչի չի վաճառվում, ուղիղ 20 օրում մի հատիկ ոչ Գյումրիում, ոչ Կիրովականում չի վաճառվում։ Ավել ենք այդ նույնը Երևանում, եթե չեմ սխալվում, 570 կամ 580 տոմսը մինչև հիմա ծվաճառվում է։ Հետևաբար ցանկությունները կարծես թե իրականությանը չեն։ Ես դա եմ ուզում ասել, որ ընդամենը Facebook-ում 1-2 երկրպագուի ցանկություն են կատարում, ու այլևս ես նման բաներ չեմ անի։ Այսինքն փաստորեն ասում եմ, որ իրոք տարբերություն նկատվում է, կարծես թե վաճառքի առումով այդ աժիոտաժը չկա, ինչպես լինում է ընտրական խաղերի ժամանակ։ Այո։ Միգուցե Հունաստանին հաղթելուց հետո էլի ֆուտբոլասերները կսկսեն միանգամից գնել տոմսերը։ Առասարակ մենք սիրում ենք, այո, եթե Աստված տվեց Հունաստանին հաղթեցինք, այն նորից ծուրը դմփոստանը նորից սկսելու են բողոքել, տոմսեր չկա, վերավաճառում են, սենանում են, ֆեդերացիան ինչ մեղք ունի, արդեն ես չգիտեմ։ Իրանք գնում են ուշտո նորից կուտակումներ, նորից քաշքշոցներ, մեր ժողովուրդը տենց է, ես ինչ անեմ։ Մի պահ ընդհատվենք, Վարդան Մինասյանը մամուլի ասուլիս այսօր տվեց եւ նա խոսեց հավաքականի առաջիկա երկու խաղերի մասին։ Արմենն ու ներկա էր ասուլիսին, խնդրեմ ուղղակի տեղեկացնենք հիմնականը, որ Վարդան Մինասյանը այսօր ասեց, դա առաջիկա երկու խաղերի նպատակն է, երկու տակտիկական սխեմաներ է փորձարկելու Մինասյանը, մեխենակետային եւ երկու հենակետային ամբողջ ցիկլում ենք համարյա երկու հենակետային ենք խաղում, այս անգամ դեռևս որոշված չէ Հունաստանի կամ Ղազախստանի խաղերից որևէ մեկում պիտի փորձարկվի ավելի արձակողական սխեմա 4-1-4-1 մեխենակետային, իսկ մյուս խաղը խաղանք արդեն մեր համար դասական դարձած 4-2-3-1 սխեմայով։
Minasyan-ը նաև խոսեց հավաքականի խնդիրների մասին, հավաքականի կազմում գտնվող ֆուտբոլիստների մասին, մասնավորապես բացի Վարազդատ Հարոյանից, որը վնասվածք ունի թեթևակի, մնացած բոլոր ֆուտբոլիստները կազմում պատրաստ են եւ Հունաստանի ու Ղազախստանի հետ խաղերի ժամանակ ամեն ինչ նորմալ կլինի։ Մեր ֆուտբոլիստների հետ կապված եւս մեկ հարց, Արաս Օզվիլիսը վիրահատվել է, չի մասնակցելու, բայց հնարավոր է որ նա խաղը լինի Երևանում եւ ֆունկցիոնալ մոտեցում։ Arază galuie în ținutări, pahit, hairiki, mairiki, het, galuie în Hayastan, evlinelie, havaka, kanihet. Asink na linelie, timihet, linelie. Aia, aia. Շատլավ, նաև անդրադարձ եղավ Նորայր Մամեդովին, առայժմ գիտեք խնդիրը, խնդիրը լուծված չէ, երբ որ կլուծվի, կարծում եմ այս ֆուտբոլիստին նույնպես կտեսնենք երիտասարդականում, թե ազգային հավաքականում, դա արդեն մարզիչների խնդիրն է։ Նորից ստադիոնի հետ կապված մի բավականին կարծում եմ հետաքրքիր հարցեր, Ռազդան մարզադաշտը, որտեղ մենք շարունակելու ենք ազգային հավաքականի խաղերը դիտել հետագայում, մի քանի անգամ մեծ է հանրապետական ստադիոնից։ Հարցը այսպիսիներ, հնարավոր չի, որ այդտեղ հաշվի առնելով, որ շատ ավելի շատ մարդ է գալու, էլի գների հետ կապված ավելի էժան լինեն։ Գիտեք ինչ, UEFA-ի պահանջն է։ Դարձրել ենք արդեն մենք մեզ համար, բան, այդ գները, ես մի քանի անգամ ասել եմ, հոգտել եմ արդեն, էլ ճանցակություն չունեմ, մեզ չկայացված երկիչ հիմա գնեն 60-70 000 դրամ կամ $100 կտան, կամ $200 կտան կարը։ Ենց ազգային հավաքականը սիրում են, դոգան տոմսերը վճարել, շատ մատչելի գնել է, գները հաստատ ճիշտելու, հակառակը գնալով գները բարձանալու են տոմսերի։ Եվ ես ասեմ, դա ամեն ֆուտբոլասեր դու հաշվի առնի, որ իր տոմս գնելով ներդրում է անում հայկական ֆուտբոլի զարգացմանը։ Եվ այդ տոմսերի ցանկալի չէ, որ շահարկեն, որովհետև աշխարհում չկա նման այժան տոմսեր, որտեվ ոնց որ Հայաստանի հավաքականի տոմսերն ավաճառում, հաստատ չկա տենց գներ։ Սա պա հայկական մտածելակերպի է, սերտ կապ ունի, այո, եթե լինի ավելի էժան, միևնույնն է ավելի ցածրացնել գները։ Հիմա Թաթան մի հատ երկ, որ այդա երկի, ես իմ իշ գներով կգնան կառնեն, դա ուրեմն Թաթայի համերգի չափ չկես Հայաստանի ազգային հավաքականը։ Քանի որ խոսեցի, իրավական էլ է, գիտեք, արդեն երբ որ սենց հաճախակի սկսում են 1-2 մարդ շարկում, դուք մինք եք պրովոկացիա դուք, դա տենց չի։ Եվ ես ասում եմ, այն մարդիկ, ովքեր դժգոհում են, թող չգան խաղի։ Խոսեցինք, քանի որ Հրազդան ստադիոնից, այստեղ առանձին մի թեմա կա, միջև ձեզ հարցը ուղղելը, մենք տեսանյութ ունենք Հրազդան ստադիոնի հետ կապված, խնդրեմ դիտենք, հետո վերադառնանք։ 1971 թվականին հայ ֆուտբոլասերները ստացան խորհրդային ժամանակաշրջանի ամենամեծ նվերներից մեկը։ Հրազդանի կիրճում բացվեց ստադիոն, որն ամենագեղեցիկներից ու ամենամեծերից մեկն էր նախկին ԽՍՀՄ տարածքում։ Այն բազմաթիվ հաջողություններ բերեց մեր լեգենդար Արարատին։ Հայաստանի անկախացումից հետո Հրազդանն աստիճանաբար սկսեց զիջել դիրքերը, վերակառուցվեց հանրապետականը և Հայաստանի հավաքականն իր ամենամեծ հաղթանակները տարավ այնտեղ։ Սակայն որքան հաղթանակները մեծանում են, այնքան ավելի մեծ ստադիոնի կարիք է զգացվում։ 14,000-անոց հանրապետականն արդեն չի կարողանում տեղավորել բոլոր ցանկացողներին։ Այդպես էր նաև 41 տարի առաջ, երբ կառուցվեց Հրազդանը։ Եվրո 2012-ի ընտրական մրցաշարում մեր հավաքականի ցուցադրած խաղը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային կրկին ստիպեց դիմել Հրազդանի օգնությանը, և հիմա մեր լեգենդար ստադիոնում նույնպիսի իրարանցում է, ինչպիսին նկատվում էր անցած դարի 70-ականների սկզբին։ Տարբերությունն այն է, որ 21-րդ դարի երկրորդ տասնամյակում ամեն ինչ արվում է նորագույն տեխնոլոգիաներով։ Ճիշտ է, Հրազդանի խաղադաշտը նույնիսկ 41 տարի հետո որոշ պարագաներ պահպանել է պիտանելի վիճակում, օրինակ խոտածածկի ջրամեկուսացման ուղիները հիմա էլ իրենց դերը հանգիստ կկատարեն, բայց խոտածածկը փոխվում է հիմնովին։ Նախկին խոտածածկը տեղափոխվում է Փյունիկ ֆուտբոլային ակումբի մարզադպրոցի հարևանությամբ գտնվող Հրազդանի պահեստային խաղադաշտ, իսկ հիմնական խաղադաշտը կունենա գերժամանակակից բարձր որակի խոտածածկ։ Վերանորոգվում են հանդերձարանները, հասարակական զուգարանները, դրանց քանակը նույնիսկ ավելանում է։ Զուգահեռաբար աշխատանքներ են իրականացում թե հանդերձարաններում, թե հասարակական զուգարաններում։ Երկու նոր հասարակական զուգարան ենք վերանորոգում և հանդերձանումը զուգահեռաբար ու լողախցիկներ են տեղադրվում ու կատարվում են նաև տրիբունայի ջրամեկուսացման աշխատանքներ։ Հրազդանը կունենա նաև նոր կրկին գերժամանակակից լուսավորություն և լուսատախտակներ։ Այդ ամենը 50,000-ից ավելի երկրպագուներին կօգնի տեսնել ֆուտբոլն այնպիսին, ինչպիսին թելադրում է ժամանակը։ Հրազդանը պետք է պատրաստ լինի օգոստոսին Բելարուսի հետ կայանալիք ընկերական հանդիպմանը, այն կլինի ստադիոնի գլխավոր քննությունը հոկտեմբերին Իտալիայի հավաքականի հետ կայանալիք աշխարհի առաջնության ընտրական հանդիպմանը։
հանդիպումից առաջ։ Եվ դրանից հետո էլ բոլոր այն հանդիպումները, որոնք կարող են հավաքել երկրպագուների 50,000-անոց բանակ, հանգիստ կարող են անցկացվել հրազդանում։ Այսպիսի վիճակ է Հրազդան ստադիոնում, պարոն Հարապետյան, հասկանալի արդեն, որ Իտալիայի խաղի համար է պատրաստվում առաջին հերթին Հրազդան ստադիոնը, իսկ դրանից հետո արդեն միայն այդքան մեծ հետաքրքրություն առաջացնող հանդիպումներ այնտեղ կանցկացվեն։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, եթե մինչև Իտալիայի հետ խաղը մենք 6 աչք ունենանք, իսկ Իտալիայի խաղն էլ աստված եթե հաղթենք, այս դրանից հետո էլ մեր Հրազդան մարզադաշտը լեպլեցում է, որտեղ ցույց տվեց կյանքը, որ մեր ժողովուրդը ֆուտբոլ շատ է սիրում և հատկապես վերջի խաղերը, Մակեդոնիայի հետ խաղը, տեսանք թե ինչքան մարդ էր դուրս մնացել և գիտեք ինչքան բողոքներ կար, որ ձեռքի վրա վաճառվում էր $300, ես գներ էին ասում անհասկանալի, ու դա իհարկե շատ վատ էր, հիմա մենք այդ խնդիրներից կազատվենք ու Հրազդանի գեղեցկու մարզադաշտը վերջը կդառնա իր նպատակի կծառը։ Հրազդան ստադիոնում վերանորոգվում է մասնա մի քանի տարբերակներով է արդեն գործողություններ կատարում, խոտածածկն է փոխվում, լուսավորության համակարգը, նաև սանհանգույցները, հանդերձարանները, մեր համար հետաքրքիր էր, որ այդ խոտածածկը ոչ թե ուղղակի քանդվում է, այլ տեղափոխվում է և նոր խաղադաշտեր են սարքվում, ում համար է և քանի խաղադաշտ է այդտեղ լինելու։ Գիտեք ինչ, երբ որ քանդում էինք խոտածածկը, հենց այդտեղ որոշումը կայացվեց, որ վերևի այդ պահեստային դաշտերը հարթեցնենք, կարգի բերենք, որովհետև ափսոս էր ուղղակի վերադնել, դա մանկապատենական դպրոցների համար, ով կուզի Հրազդան ստադիոնի տնօրինությունը կուզի, Հայաստանի Հանրապետությունում որևէ դպրոց, ով կուզի կգնա ֆուտբոլային մարզերի դաշտեր, կապ չունի թե ով ում սեփականությունը կլի եւ ինչ կլի, կարևորն է նա, որ երեխաներ են մարզվելու եւ մենք ապագա ֆուտբոլիստեր ենք ունենալու։ Հրազդան ստադիոնի հետ կապված եւս մի եւ ավելացնեմ նաեւ, որ այնտեղ մոտավորապես 3.5 դաշտ է լինում, բանը մարզումնային, միջով 4 դաշտ կարող է ստացվում։ Այսինքն 5-6 թիմ հանգիստ միաժամանակ կարող է ստացվում։ 10 թիմ նույնիսկ։ Լուսավորության համակարգը, եթե չեմ սխալվում, տենդեր էիք հայտարարել գերմանական ինչ-որ կազմակերպություն։ Այո, մրցույթ էինք հայտարարել և այդ մրցույթում 4 ընկերություններ էին, 4-ից գերմանական այդ ընկերությունը, ով մեզ համար ավելի արագ և գինը ավելի հարմար ու որակով տվեց, նա էլ շահեցնում, իհարկե մենք նախկինում աշխատում էինք թուրքական ընկերության հետ, որը հանրապետական մարզադաշտը կառուցեցին, հայազգի, Թուրքիայի հայազգի քաղաքացիներ էին նրանք, ու հենց դրանք էլ մեզ խորհուրդ տվին, ասացին ավելի լավ արեք տենդեր անենք, ու իանք է տենդերի հարցում, մրցույթի հարցում մեզ շատ օգտեցին, ու շատ գերմանական այդ ընկերությունը։ Բելարուսի հետ ընկերական խաղին արդեն պատրաստ կլինի լուսավորությունը եւ լուսատախտը։ Խնդիրը հենց այդպես է դրված, որ Բելարուսի խաղ, մենք ուզում ենք ամեն ինչ անենք, որ Բելարուսի խաղին հավաքականը գոնե կարողանա խաղը, որպեսզի վաղուց չաղացը մարզադաշտում սովորի։ Ամեն խնդիրը ծրագիրները գրում են, այնպես որ Բելարուսի խաղին պատրաստ լինի դաշտը։ Եվս մեկ դիտարկում Հրազդան ստադիոնի հետ կապված, պարոն Հարապետյան, ընդհանրապես գաղտնիք չէ, որ ֆուտբոլիստները սնահավատ են։ Այսքան փայլուն հաղթանակներից հետո հանրապետական նրանց համար ըստ ձեզ դժվարություն կլինի տեղափոխվել նոր ստադիոն և խաղալ այնտեղ։ Գիտեք ինչ, դուք այդ հարցը որ տալիս եք, ես հիշեցի մի ասացված կա վատպարողի մասին։ Եթե պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ է և խաղում է, նա երբեք ամեն օր նույն դաշտում չի խաղում, ամբողջ աշխարհ Հենրիկ Մխիթարյանը կամ Յուրա Մոսյանը մենակ իրենց դաշտում են խաղում, ամբողջ երկրում է կարևորը խոտածածկի որակը, որը որակը բարձր լի, լավ լինի, դա չէ սնա խերովա կամ խերովի վերջա ժամանակը եւ պահանջներ այնպեսին, որ Սլովակիայի դաշտը մեր համար երևի խերով էր, հա 4-0 կրեցին, կամ Իռլանդիայում էլ այնտեղ վատ պարտվեցինք, այն բեխեր էր։ Անցյալ տարի մեզ հյուրընկալվելով դուք հայտարարեցիք, որ Հրազդան ստադիոնում չի կարելի մեծ կուտակումներ անել, որովհետև մի տրիբունան վթարային է, դրանից հետո եղել է փորձարկումներ, կա արդեն մասնագիտական եզրակացություն։ Ոչ միայն փորձարկումներ, նաև հրավիրվել են մասնագետներ, նաև կատարվել են շինարարական աշխատանքներ, նաև այդ բոլոր փլված այդ տեղերը ուժեղացվել են, հիմա նորից շարունակվում են այդ տեղեր, կա որ կոնստրուկտորները գրել են
bolura այդ աշխատանքները արվում որևէ վտանգավոր բան հրազդան մարզադաշտին չկա։ Այն աշխատանքները հիմա ամրացման որ արվում են, դա ուղղակի արվում է հետագայում, որ շարքից էլ դուրս չգա։ Հիմա այնտեղ այդ բանը ճեղքերն են նոր տեխնոլոգիաներով լցում, որ այլևս ջրերը չփչացնեն, բազմաթիվ աշխատանքները չթվարկեն, ինչ աշխատանքներ է կատարվում։ Նույն դաշտը, երբ որ քանդեցին, տեսան բիտոնը ծրվել է եւ այդ ջրերը գնում է արևելյան տրիբունայի տակ, դրանք էլ են վերաուզվում, ասեմ, այն աշխատանքները, ինչ որ անհրաժեշտ է եւ անվտանգության համար եւ հրազդան մարզադաշտի գեղեցկության եւ ամեն ինչի վրա, ամեն ինչ արվելու է։ Օրեր առաջ հանրային խորհրդում քննարկում գնաց հրազդան մարզաստադիոնի շուրջ, անկեղծ ասած ես ինքս չկարողացա հասկանալ, ինչ քննարկում էր եղել, որովհետև տարբեր լրատվամիջոցներ ավելի շատ նորից առաջ քաշեցին Ռուբեն Հայրապետյան, Աշոտ Աղաբաբյան կոնֆլիկտ, ինչի մասն է կնոջ ասնել։ Ուրեմն ընդհանրապես չի գնացել Աշոտ Աղաբաբյան կամ Ռուբեն Հայրապետյան, որովհետև այնց խնդիր չկա էլ իմ Աշոտ Աղաբաբյանի մեջ, որևէ վիճաբանություն կամ այսինքն սպորի որևէ հարց չկա այնց բան։ Ուղղակի այնտեղ դիմել էին, նախկինում հրազդան մարզադաշտը եղել է մշակույթային այդ կարի ցուցակի մեջ։ Հետո Ռոլան Շարոյանի ժամանակ կարծեմ, ինչ-ինչ պատճառներով վերսը հանել են այդ մշակութային արժեքների ցանկի մեջից, եւ հիմա նորից դիմել են, որպեսզի մտի ու կառավարությունը դիմեն, կառավարությունը դիմի ազգային ժողովին, դառնա մշակութային արժեքների այդ ցանկի մեջ, մտի որ այլևս ոչ մի տարի, ոչ մի Ռուբեն Հայրապետյան կամ ոչ մի որևէ սեփականատեր կարող Վաղ Աշոտ Աղաբաբյանը վաճառի իր սեփականությունը, մի ուրիշ մարդ գարնի, էլի ուրիշ թազաբաներ չմոգնեն, դա դառնում է իա տարածքով ֆիքսում ենք որպես պատմամշակութային արժեք եւ արժեքների ցանկի մեջ ու վերջանում է գնում։ Քննարկումը դրա մասն է։ Քննարկումը գնաց եւ միաձայն որոշեցին, որ պետք է դիմել կառավարության, ու ընդամենը դա եղավ, ոչ մի վիճա սպոր վիճարույթ հարցը չի եղել։ Խնդիր չի եղել, որ ասենք որ բան։ Քննարկվելա, ներկայացրել են այնտեղ, ես ներկայացրել եմ այսօրվա վիճակը եւ այսինքն ինչ կարա լինի հետագայում ներդրումներից հետո։ Բոլորն էլ շատ արագ տեսան, նկարներ էին, նկարել էին շեֆտ, ոնց որ դուք եք նկարել շինարարական աշխատանքները, բոլորն են եկան այն եզրակացությամբ, որ պետք է իր ամբողջ տարածքը հրազդան մարզադաշտը դառնա պատմամշակութային այդ արժեքների ցանկի մեջ մտնի, ոնց որ եղել է նախկինում։ Հրազդան ստադիոնի զուգահեռ նաև Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան անցյալ տարի դուք հայտարարեցիք, որ մի քանի համայնքներում, մի քանի մարզերում սկսում է տարբեր մարզադպրոցների, նաև ակադեմիաների վերակառուցում, մասնարարապես Գյումրի, Նորագավիթ, եթե չեմ սխալվում, նաև կար Կիրովականի Լոռու ծրագիրը, ինչ վիճակում են, կներկայացնեք։ Ու ուրեմն ասեմ, Գյումրիում մեծ ցավալի աշխատանքները գրում են, եւ մենք պլանավորել ենք, որ Աստված տա, հոկտեմբեր, նոյեմբերին ավարտենք։ Շենգավիթում բանից պարզվում է, Շենգավիթ թե Նորագավիթ, եթե չեմ սխալվում, բավականին շատ Նորագավիթի աղմուկ կա այդ թեմայով։ Հա, ոչ աղմուկ էլ չկա, այդ աղմուկը կարելի համարել վերացված է, որովհետև ես կյանքում ինձ ցույց չեմ տա, որևէ ծառ կտրեմ, քանի որ ինձ ցույց են տվել ուրիշ տարածք, որը ոչ մի ծառ չի եղել, 5-10 ծառ է եղել, եւ երբ որ այս վերջերս ինձ մարդիկ դիմեցին, որ ծառեր պետք է ես հատեմ, իսկ ես ինքս ծառ տնկող մարդ եմ, ծառ չեմ կտրում, եւ որ գնացի տեսա, թե դա ինչ հզոր այգի է, 20-25 տարվա ինձ ծառեր են, իմ երկու ձեռքը կտրեն ավելի լավ, քանի թե ես այդ այգիները վերկան եմ վերաստեմ ծառ, եւ մի անգամից հրաժարվել եմ այդ մտքից, կտան ինձ նորմալ տարածք, որտեղ ծառեր չեն էլի, որտեղ խանգարող որևէ բան չէ, բնականաբար ես կկառուցեմ, կսարքեմ այդ բանը։ Ես ասում եմ, 3 առաջի օրը այնտեղ եմ եղել, ու ես այդը ահոր բանը 17000 շատ մեծ 20 տարվա ծառեր են, որը ես չեմ պատկերացնում, ես երկրում տենց մարդ, որ կարող է ծառերը կտրի։ Հետևաբար այդ խոսակցությունները այլևս կարելի է համարել փակված, ծառ չի տնկվելու։ Մենք ուղղակի խոստանում ենք մեր առաջիկա հաղորդումներից մեկին անպայման լինել տեղում, նկարահանել ինչ այն ինչի մասին այժմ խոսում ենք, բայց ամեն դեպքում այդ ծրագիրը մնում է Նորագավիթում դպրոց սարքելու մի տարածքում, որտեղ ծառ չի լինի, որտեղ ծառ չի լինի, բայց դա կլինի Նորագավիթը, թե Էրեբունիի տարածքը, Էրեբունիում թե
Malaysia-ի մեջ, որևէտեղ, որտեղ է տարածքը տվեց, միանշանակ Հայաստանում, Երևանում ֆուտբոլի դպրոցների անհրաժեշտություն առայժմ շատ ունենք։ Օրեր առաջ ես սղակի եղան նորագաղթում ու այդտեղ բնակիչները երկու շատ խոշոր բանի հետ են հույս կապում, հյուսիս հարավ մայրուղին այնտեղով պետք է անցնի եւ ֆուտբոլի նոր ակադեմիա պետք է կառուցվի եւ բնակիչները կարծես իրոք հույսեր են կապվում։ Բայց ոչ պատկանողագիների, այո, նրանց հին տների փոխարեն արդեն նոր տներ կլինեն եւ այդ ամենը կապում են այս երկու իրադարձությունները, բայց Արմենը խոստացավ, մենք կնկարանանք եւ ավելի մանրամասն կներկայացնենք։ Եվս մի առաջարկ, պարոն Հարապետյան, հնարավոր է որ Երևանում գոնե կառուցապատվող մարզադպրոցների շինարարությունից առաջ նախագծերը ներկայացվի հանրությանը, որպեսզի նման խոսակցությունները չլինեն։ Գիտեք ինչ, քանի դաշտ է կառուցվելու գոնե։ Եթե չեմ սխալվում, ես անցած տարի ներկայացել եմ ամուլի ասուլություն, հենց գծագրերով ներկայացել եմ 10 ֆուտբոլի դաշտով, որ ֆուտբոլի դպրոցը կառուցում։ Հիմա հանրությունը մի մասը նայում է, մի մասը չէ, երբ որ իհարկե պետք է հետո ես ձեզ ասեմ, բնապահպաններ կան, այդ սափրած գլուխներով ինչ որ կան, նրանք գրանտներ են ստանում այլ երկրներից, հիմա դարձել են արդեն սովորություն, կառուցվող գեղեցիկ բաններ են վարկաբեկում, վատ բաններ են վարկաբեկում, հիմա ասենք ես ֆուտբոլի դպրոց որտեղ ուզում եմ կառուցեմ, մեկը այն խոսողների մի մասը կա, որ ինքը հաստատ խոսում Երբ որ ես Վանաձորում ուզում եմ ֆուտբոլի դպրոցը կառուցեմ, այնտեղ ոչ մի ծառ, ոչ մի թուփ չկա սարի վրա, դպրոց են կառուցում, այս չգիտես ինչի հայտնվեց Հելսինկյան մի հատ ինչ-որ անհասկանալի օղերով մի հատ շանցնունդ ու բռնես դատի տվեց մեզ։ Ասենք քաղաքապետարանին, հավաքանու որոշմանը այդ թվում ֆեդերացիան որպես երրորդ կողմ պատասխանող կողմ։ Հիմա դրանք մի քանի կոպեկ արտասահմաններից այդ գրանտները ստանում են, իհարկե գրանտների այդ հաշվին ցանկացած գեղեցիկ բան այսօր վարկաբեկում է։ Հիմա փակշուկան օրինակ վերցնենք, մարդը ուզում է վերանորոգի, չգիտես ինչի մարդիկ դարել են, ինչ կապ ունի, փլվում է, գնամ ֆունդամենտները որ նայեն կտենեն փլվում, մարդիկ է բարձացել են աղմուկ են անում, նույնը ֆուտբոլի դպրոցը Երևանում, ասում է ես շենգավիթում, նորագավիթում մենորը մի կին ինձ բնապահպան, որ դուք պատկերացնում եք ասպա այդ երեխաները, որովհետև պարապեն նայրիտ գործարանը կողքը ոնց են ասպա ֆուտբոլ պարապելու, այդ որ մարդիկ 24 ժամ ապրում են, ընդ դրա մասի չեն մտածում, երբ որ երեխան 2 ժամ պիտի գա պարապի գնա, դա արդեն առողջության համար վատ է, այսինքն պատճառը միշտ էլ կարելի է գտնել և խանգարել լավ գործին։ Համար պատճառը կարելի է գտնել, բայց այդտեղ մի բան էլ կա, միգուցե հանրությանը պիտի բոլոր հնարավոր միջոցներով տեղեկություն տրվի, ինչ է կառուցվում։ Արմեն ջան, ես համաձայն եմ ձեր հետ, որ հանրությանը պիտի, բայց հանրությանը մի հատ մաս կա, որը իհարկե մեծ մասը դիտումը շատ լավ, ոգևորվում է եւ ուրախանում է, ցանկացած կառուցող բանը այս երկրում ինչ որ կառուցում է, բայց պետք է փոքրիկ մասը կա, որ միշտ ամեն ինչին, ամեն գեղեցիկ բանն ինչ անում են իշխանությունները, իշխանության ներկայությունը, չդա վատ դա։ Հիմա չգիտես ինչ այդ փոքրիկ մասայի կարծիքը ավելի է հրապարակային սարքում, քան ստե մեծ մասայի, որը շատ մեծ, տեսեք, այսիկ ասում եմ, նորագավիթի բնակությունը երկու կարևոր բանի է սպասում, ֆուտբոլի դպրոցի, բայց այնտեղ մի փոքր մասա կա, որը օբյեկտիվ իհարկե, դեմը, որ այնտեղ ֆուտբոլի դպրոց կառուցի, որովհետև վերածվում է այգին։ Խոսքը չի գնում նրան, որ ես այո, ես կկառուցեմ, ոչ, ես ծառ չեմ կտրի, բայց այդ մեծ այգիները, այդ ծառերը, որ կան 4-5 մարդու սեփականություն են, կապչունի իմ համար թե ում սեփական, կարևորը ես ծառ չեմ կտրի, սայակն, բայց մեկը ամբողջ նորագավիթը ուզում է կառուցվի, 4-5 մարդ չի ուզում, չէ՞։ Լուծում կգտնվի ամեն դեպքում, լորը Վանաձորի մարզադպրոցի ստադիոնի հետ կապված։ Եվ ստադիոնը, եւ ուրիշ այնտեղ ինչ որ բան նախատեսում են, ինչ վիճակ։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ, Վանաձորում ես որ ֆուտբոլի դպրոց սարքելու եմ, դա երկրորդ կարծիք չի կարող լինել, բայց ստադիոնը սարքելու նպատակահարմարությունը չեմ գտնում, գիտեք ինչ, ինքնանպատակ մարզադաշտը սարքենք, ինչ անենք, ու՞մ համարենք սարքում։ Եթե թիմ չկա։ Եթե նույնիսկ պատանեկան թիմեր չկա, աստիվ Հայաստանի առաջնությունում, այ ուրիշ բան է, ֆուտբոլի դպրոցի եթե կառուցենք, երբ որ կլինեն պատանիներ, պատանիների արդեն կմեծանան, կկազմվի խաղալու տեղ, անհրաժեշտություն կլինի։ Մեկն էլ կլինի, որը կպահի թիմ,
În jumătate de mătăți în marza dăște caruțele băsesc. Încă nu pot să tânăng cumarele din engânde. Ori n-a avut la voa hotem pe anum sarcel boruită. Manca pata ne pot american ha unde. Bananții Academia în Holanda ți masna ghetere în recavare. Vor ca noi care vorum neman arten motuțim manca pata ne cam fotbolin. Chide kinci. Holanda ți masna ghetere bananții Academia gale. Da, ես այնպես արժեքավոր բան եմ համարում մեր երկրի համար, որ նույնիսկ չեմ կարում հիմա ինչ-որ մի հատ շատ կարևոր բանի հետ համեմատեմ. Ինքը շատ կարևորություն ունի, շատ կարևոր է, և մեզ նշանակում է, այ 5-6 տարի հետո բոլորդ կտեսեք, դա նրանք շատ բարձր որակի մարզիչներ են, և նրանք այն որ նրանք կպատրաստեն լավ ֆուտբոլիստեր, քանի որ մենք ունենք այդ տարիքի հենց բանանցում, 88, 88, 99, 2000 թվի, 2001 տաղանդավոր երեխաներ կան, այս մեր մարզիչները չգիտեին ինչ պետք է անեն. Հիմա նրանց հետ համ ֆուտբոլիստներն են պատրաստվել, համ էլ մեր մարզիչներն են պատրաստվել. Այն որ մենք կրթում ենք, նաև հիմա ստեղ են արդեն պրակտիկ կրթություն են ստանում, պրակտիկ է սովոր, ու դա կտա պտուղները մենք կստանանք 5 տարի հետո. Մենք մոտեցանք նաև մեր առաջնությանը, խնդրեմ Էդվարդ ներկայացնել։ Կայացավ մեր առաջնության հերթական տուրը, հիմա արդյունքներին ծանոթանանք, միայն Միկա Իմպուլս 4-2, Շիրակ Արարատ 4-0, Գանձասարուլի 0-1, Ուլիսի գործող չեմպիոնի առաջին հաղթանակ ընթացիկ առաջնությունում և Փյունիկ Բանանց 4-0 ամենագեղեցիկ հանդիպումներից մեկը ամբողջ առաջնության։ Դրանից հետո կայացավ մեկ հանդիպում արդեն 10-րդ տուրից, Իմպուլսը 3-0 հաշվով Փյունիկին հաղթեց, բայց արդարության համար նշենք, որ Փյունիկի շատ ֆուտբոլիստներ տարբեր պատճառներով բացակայում են, հիմնականում 19 տարեկանների հավաքականի հետ Իտալիայում են մասնակցում են մրցաշարի, և ահա մրցաշարային աղյուսակը հաշվի առնված է նաև արդեն Իմպուլս Փյունիկ։ Հանդիպման արդյունքը Միկան 20 միավորով առաջատարն է, Իմպուլսը 1 հանդիպում ավելի անցկացրել և 1 միավոր պակաս ունի, Գանձասարն ու Շիրակը 16-ական միավոր ունեն, Փյունիկը 15, ահա սա առաջատարների արդեն երևի թե կարելի ասել ձևավորված խումբն է, մյուս 3 թիմերը մի փոքր ետ են մնում, բայց առաջնությունը շատ երկար է, այդ մասին խոսել ենք։ Հիմա մյուս տուրի հանդիպումները, 10-րդ տուրի, Իմպուլս Փյունիկ հանդիպումը արդեն նշեցի, որ ավարտվել է, այստեղ ուղղակի հաշիվը նշված չէ, Բանանց Գանձասար հանդիպումը կկայանա վաղը, և առաջիկա Կիրակի 2 հանդիպում Արարատ Միկա և Ուլիս Շիրակ, սա 10-րդ տուրի ծրագիրն է մեր առաջնությունում։ Պարոն Հայրապետյան, երևի թե առաջնության գնահատական տալ մենք չենք խնդրի, որովհետև շատ քիչ է անցել, բայց այդուամենայնիվ ինչ կարող եք առանձնացնել մեկնարկից մեր առաջնության։ Գիտեք ինչ, առաջնությունը ինքը հետաքրքիր է, անկանխատեսելի է այս առաջնությունը, օրինակ իմ համար շատ հաճելի նորություն է Միկայի երիտասարդ ֆուտբոլիստերի, վերջապես Միկան անում է ինչ որ իմ սրտով է, իր դպրոցի մեր հայ երեխաներով կարացավ մարտունակ ուժեղ թիմասակ։ Սերեմ դե որ տարիներով փորձում էին լեգիաներ, բարձր գումարներ էին ծախսում, բերում էին ու չեր ստացում, հիմա երիտասարդ ու եթե ուշադրություն դարձեք, դվիրված ֆուտբոլ են խաղում, մտնում են խաղադաշտ ու մատորի նման 90 րոպե վազում են, պայքարում են, իրենց որակներով սուպեր ֆուտբոլիստեր չեն, բայց դվիրվածությամբ ու խաղային այդ կարգապահության հաշվին իրանք շատ գեղեցիկ ֆուտբոլ են խաղում ու հաղթելով գնում են և օբյեկտիվորեն են առաջի տեղն են։ Ինչ շատ հիասթափեցրել է հատկապես Ուլիսը, որ Ուլիսի մարզիչը, չգիտեմ ինչի դեռ շարունակում է այդ նույն ոճով խաղալ, 10 ֆուտբոլիստով պաշտպանել և պատահական կփորձեն են, մի կենտրոնից կհարվածեն, պատահականությամբ գոլ կխփեն, կունենան հաջողություն, շատ վատ է, տենց ֆուտբոլը առաջ չի գնա և Ուլիսը որևէ հաջողություն չի կարող ունենալ։ Ինչ շատ հիասթափեցրել են բանանցի երիտասարդ ֆուտբոլիստերը, որոնք այն ֆուտբոլիստերի հետ, որոնց հետ ես միշտ հույս եմ կապել, հակառակը նրանք այս տարի տեսնում եմ ավելի հետ նրանց, ոչ թե առաջ խաղացում կա, ավելի հետ են նրանց զարգացումը գնում, իհարկե շատ վատ է և ծանր է։ Ինչ շատ իմ համար հաճելի չի, երբ որ Արարատին եմ տեսնում անընդհատ Պարտվողի դերում, և ես կարծում եմ, որ մի օր գա, պետք է մեր սիրելի թիմը այդ վիճակից դուրս գա։ Մնացած բոլոր թիմերը, ասեմ, մարզային 3 թիմերը առաջատար քարյակում են։ Եվ ես շատ ուրախանում եմ դրանով, որովհետև հատկապես Ուլիսը, Իմպուլսը, Գանձասարը լավ ֆուտբոլ են խաղում, գեղեցիկ ֆուտբոլ խաղում, ուղղակի
Գանձասարի մարզիչի փոփոխությունը կատարվել, նորից մարզիչը իր ամբիցիաներն է սկսել ցույց տալ, բնականաբար ուլիս Գանձասարի ղեկավարներն են իրենց բաց թողնում, բայց հիմնական ես շատ լավ ուսումնասիրել եմ մարզիչը նորից իր ամբիցիաները, աշխատող լավ մարզիչը, լավ տղա ու փորձում է արդեն իր ամբիցիաները, 1-2 խաղ հաջողություն ու սկսում է հայկական կոմպիտ ասած վարիանտ նորից. Ու ցավալի է, դա։ Մեր ակումբ առաջության հետ կապված, տեսեք, տարիներ առաջ Փյունիկը սկսեց նոր մարտավարություն, երիտասարդ ֆուտբոլիստներ, լեգիոներն էլ շքանչել, հիմա մեր բոլոր թիմերը կամ թիմերի մեծամասնությունը մի կա իմպուլս, նույն Արարատը, բացառությամբ երևի թե Գանձասարի ուլիսը, բոլորը գնում են այս ճանապարհով, իրենց կադրերով, երիտասարդ ֆուտբոլիստներով խաղում են, բայց դա բերում է նաև հակառակ էֆեկտի, առաջության մակարդակը ընդհանուր առմամբ իջնում է և մենք եվրոպական մակարդակով ակումբային բաղականին նահանջում ենք։ Բնականաբար ֆեդերացիան չպիտի ուղղակի կապ ունենա ակումբների հետ, ակումբները սեփական են, բայց պիտի լինի երևի թե մի ընդհանուր ուղղություն ֆեդերացիայի կողմից։ Ձեր կարծիքով ո՞րն է մեր ակումբային ֆուտբոլի այդ բարկա, չէ՞, տեսլականը առաջ գնալու ծրագիրը։ Հավ, ես հիմա ձեզ ասեմ, թվերով սկսեմ խոսել։ Երբ որ ես դարել եմ, ընտրվել եմ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ 2002 թվականին, Հայաստանում ֆուտբոլով մեծ և փոքր, պրոֆեսիոնալ, սիրողական և մանկապատերական դպրոցից զբաղվում էին 2200, եթե չեմ սխալվում։ Հիմա քանակը նայեք, այսինքն այն ժամանակ, երբ որ ակումբները բերում էին լեգիոներ ֆուտբոլիստներ, մենք ֆուտբոլիստներ չունեինք։ Չկար, ուղղակի ֆուտբոլիստներ գոյություն չունեին, որ համապատասխան խաղային։ Այսօր մեր դպրոցները 10 անգամ ավելացել են ֆուտբոլիստերի քանակը։ Այսինքն մենք մեր ֆուտբոլիստերը ի վիճ մեր թիմերը ի վիճակի են իրենց սեփական կադրերով, դա շատ ուրախալանի փաստ է։ Այ երբ որ մի հատ էս թիվը կրկնա պատկվի, այն ժամանակ մեր առաջնության որակը կբարձրանա։ Քանակը կբերի որակի։ Բայց իհարկե, քանակը միշտ էլ բերելու է որակի։ Հիմա նայեք ինչա, երկու տարբեր բան կա։ Իհարկե կարանք Փյունիկը անընդհատ պահել մարտական եւ ուժեղ վիճակ, բայց կորցնելով հավաքականի հնարավորությունները հավաքականի ուժեղ խաղալու եւ հավաքականի ֆուտբոլիստերը ավելի կատալոգացվելու այդ նրան։ Հիմա ի՞նչ է, ՀՀ-ի ամսից Դավիթ Մանոյանն էլ է գնում, Եդիգարյան Արտակն էլ է գնում, այսինքն Փյունիկը ավելի է թուլանալու։ Հիմա պետք է մենք վերադրենք, թե Փյունիկը թուլացավ, դա շատ լավ է, հակառակը թող գնան, ինչքան կամ է, մեր առաջնությունը առայժմ թող թուլ լինի։ Ժամանակի հարց է, կարծում եմ։ Իհարկե ժամանակի հարց է, կգա մի ժամանակ, կտերնանք, մենք կունենանք 10-12, հետո 16 թիմ, ու երկրորդ լիգա, երրորդ լիգա, այն ժամանակ կտեսնեք մենք ինչ ուժեղ առաջնություն կունենանք։ Մոտակա 5 տարիների կտրվածքով կարող ենք ակնկալել մեր ակումբային ֆուտբոլի վերելք, սա էլ մեր ընթերցողներից մեկի հարցն է։ Ես չեմ կարծում, մոտակա 5 տարում ոչ։ Դեռ պետք է պիտի սպասենք։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ասենք ոչ բնական հունով կարող ենք անել 1-2 ակումբ բարձրացնենք, բայց դա մեր ֆուտբոլի լուծում չի, ոնց որ նախորդ տարիներին ա եղել։ Մենք ամեն դեպքում շնորհակալություն ենք հայտնում մեր բոլոր ընթերցողներին եւ հեռուստադիտողներին, իհարկե ովքեր մեր հաղորդմանը ուղարկել են հարցեր, շնորհակալություն ենք հայտնում նաեւ football365.am եւ armsport.am կայքերին, որոնք տեղադրել էին իրենց կայքերում բաժիններ, որտեղ կարող եք ձեր հարցերն ուղղել Ռուբեն Հայրապետյանին։ Մենք իհարկե բոլոր հարցերը չհնչեցրինք, որովհետև շատ հարցեր ուղղակի չէին վերաբերում պարոն Հայրապետյանի եւ պարզապես այդքան հարցեր հնչեցնել եթերում հնարավոր չէր։ Շատերին էլ արդեն մեր հյուրը պատասխանեց հաղորդման ընթացքում, այնպես որ ակտիվության համար շնորհակալ ենք։ Եվ վերջին մի քանի հարցերը, Ռազդան ստադիոնը վերակառուցելուց հետո Հայաստանի Հանրապետությունում մենք նայել ենք հատուկ կանոնակարգը, եթե հնարավոր չի անցկացնել Եվրոպա լիգայի եզրափակիչ, առավել ևս Չեմպիոնների լիգայի եզրափակիչ, բայց կանոնակարգային բոլոր առումներով Հայաստանը համապատասխանում է, ասենք, Եվրոպայի 19 տարեկանների կամ 17 տարեկանների եզրափակիչ առաջության անցկացումը։ Հնարավոր է այդպիսի բան կազմակերպել Հայաստանում մոտակա տարիներին։ Փորձենք, ինչի՞ չէ, որ Հայաստանը, ես ձեզ ավելին ասեմ, ես մի քանի թվիրանոցներ հեսա կառուցով, ես փորձել եմ Չեմպիոն լիգայի ֆինալը բերել Հայաստան։ Դա բոլորը դրանք լինող եւ հատկապես UEFA-ն այսօր իրանք շագրգրված է UEFA-ն, որ մեր նման զարգացող ֆուտբոլային երկրներում լինի գավա այդ ֆինալի խաղերը, UEFA-ի լիգայի ֆինալը կամ Չեմպիոն լիգայի
Մեր հարցերը սպառվեցին, ժամանակն էլ միաժամանակ։ Կարծես թե ես չգիտեմ որքանով մենք կարողացանք բոլոր հերոստատողների հարցերը հնչեցնել, ամեն դեպքում այնինչ հետաքրում էր, կարծում եմ մենք ստացանք պատասխաններ, առավել ևս որ այս հանդիպումները ֆեդերացիայի նախագահի հետ կլինեն պարբերական, մենք կարծես թե արդեն ունենք նման տարբերակներ, ընտրական փուլից առաջ շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար կրկին բոլորին հիշեցնենք, որ Մայիսի 31-ին Հայաստանը Ավստրիայում հանդիպելու է ընկերական խաղում Հունաստանի հետ, իսկ արդեն հունիսի 5-ին Երևանի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնում Ղազախստանը կլինի մեր ազգային հավաքականի մրցակիցը։ Այս բոլորի մասին դեռևս մենք երկար ժամանակ խոսենք մեր առաջիկա հաղորդումներում։ Շնորհակալություն, այս 100 հաղորդումների ընթացքում մեզ հետ եք, շնորհակալություն, պարոն Հայրապետյան։ Ես էլ շնորհավորում եմ ձեզ 100-րդ հաղորդման համակապակցությամբ։ Եվ նաև մենք կարծում ենք պիտի շնորհակալություն հայտնենք մեր աշխատակազմին, լրացի ժամանակ հաղորդաշարի, նաև բոլոր այն մարդկանց, ովքեր այս ամբողջ երկու տարիների ընթացքում աջակցել են, եղել են մեր կողքին, մենք հույս ունենք, որ դեռևս կարողանանք ծառայել մեր ֆուտբոլին, այնքանով, ինչքանով մենք կարողանում ենք, ինչքանով մեր ունակությունները բավարարում է։ Ավարտում ենք, շնորհակալություն, կհանդիպենք մեկ շաբաթից, բարի գիշեր։Աջակցենք Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականին։